Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար անցկացվող լավագույն մարզական ընտանիք մրցույթից արդեն 4-րդ տարին անընդմեջ Երևանյան թիմը մայրաքաղաք է վերադառնում հաղթական գավաթով։ Առողջ ապրելակերպի ամրապնդման ուղղված 13-ամյա պատմություն ունեցող այս մրցույթը եւս մեկ վկայություն է, թե որքան միասնական ու ամուր է հայկական ընտանիքը։ Լավագույն մարզական ընտանիք 2016-ին ընդհանուր թիմային հաշվարկով Երևանյան ընտանիքները հավաքեցին 2006 միավոր եւ գրավեցին առաջին տեղը, 4-րդ տարին անընդմեջ արժանանալով Հայաստանի Հանրապետության նախագահի գավաթին։ Ձևավորված ավանդույթի համաձայն հանրապետական փուլին մասնակցած եւ հաղթողի գավաթը նվաճած Երևանի թիմի ընտանիքներին քաղաքապետարանի հարկի ներքո հյուրընկալում է Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը։ Հերթական ընդունելությունը եւս ջերմեր ու սպասված։ Շնորհված ենք, շատ հաճելի է, որ գնահատվում է մեր աշխատանքը։ Դա մի ամսվա, երկու ամսվա աշխատանք չի եւ Երևանը հաղթելու միակ երևի ճիշտ գրավականը մեր միասնության մեջ է, որտեղ բոլոր ընտանիքները պայքարում են բարձր արդյունքների համար եւ ամեն մի միավորի համար պայքարելով գրավում ենք առաջի տեղը։ Միակ եւ եզակի միջոցառումն է, որտեղ ընտանիքներ են մասնակցում, իսկ եթե ընտանիքի մեջ չկա համերաշխություն, նրանք չեն կարող հաղթել։ Սա միասնական պայքար է։ Երևանի ընտանիքները շատ համերաշխ, միաբան, դրա համար որոշ տարին է մեր Երևանը դառնում է հաղթող։ Հաղթանակի համար մեծ շնորհակալություն ենք հայտնում մեր մարզիչներին։ Մեր մարզիչների շնորհիվ մենք բոլորս կարողանում ենք լավ մասնակցել եւ այս մի քանի տարիների ընթացքում Երևանը միշտ գրավում է առաջին տեղը։ Շատ հետաքրքիր ընկերներ ձեռք բերեցինք մեզ։ Շատ լավ ընկերներ, շատ մեծ շրջապատ, մի նոր աշխարհ մեր համար եղավ։ Ես ամեն ինչ արել եմ, որ Երևանը հաղթող ճանաչվի այդ մրցույթում։ Մեկ անգամ եւս շնորհավորելով մարզասեր ընտանիքներին քաղաքապետը շնորհակալություն հայտնեց հաղթական գավաթը հերթական անգամ Երևան բերելու համար, ընդգծելով, որ հաջողության հիմնական գրավականը ամուր ընտանիքն ու հաղթանակի մեծ ձգտումն է։ Վերջին տարիներին Երևան համայնքը, Երևան քաղաքը գավաթը բերում է մայրաքաղաք։ Դա ձեր շնորհիվ է, դա ձեր ընտանիքների շնորհիվ է։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել եւ ասել, որ մենք հպարտ ենք, որ ունենք նման մարզական ընտանիքներ, որոնք սիրում են իրենց քաղաքը, սիրում են իրենց աշխատանքը, սիրում են առողջ ապրելակերպը եւ պարգևում են երևանցիներին նման հաճելի հաղթանակներ։ Եվ վստահեցնում եմ ձեզ, որ մենք միշտ ձեր կողքին ենք, ձեր ընտանիքները մեր ուշադրության կենտրոնում են եւ ամեն ինչ անելու ենք, որ այն հարմարավետությունները ստեղծել մեր երեխաների համար, պատանիների համար, որ ավելի լավ մարզվեն եւ ոչ միայն Երևանին, այլ Հայաստանի Հանրապետությանը պարգևեն հաղթանակներ։ Այս տարի Երևան քաղաքը լավագույն մարզական ընտանիք 2016-ին մասնակցեց 12 մարզական եւ 11 հաշմանդամ ընտանիքներով։ Ամենօրյա մարզումներն արդեն անցյալում են, արդյունքը հաղթական։ Այն որ մրցույթը հաջողված է ու անհրաժեշտ, փաստում են մասնակից ընտանիքները։ Հաշմանդամները դուրս են եկել առօրյա կյանք, ապրում ենք լիարժեք մարդու պես, զբաղվում ենք սպորտով եւ տեսնում ենք արդյունքը։ Արդեն 3-րդ տարին է մասնակցում ենք այս միջոցառումներին, գրավում ենք տեղեր, ձեռք ենք բերել շատ լավ ընկերներ։ Մրցակցությունը ճիշտ է, ուժեղ է, բայց դե մենք այդտեղ պարապմունքներ ենք անում, միջով արդեն ծաղկադոր գնալը մարզումներ ենք անում ու արդյունքը սա է։ Շնորհակալություն քաղաքապետին, որ ամիջապես հետաքրքրվում է ուշադիրը։ Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար լավագույն մարզական ընտանիք հանրապետական մրցույթի եզրափակիչ փուլում մայրաքաղաք Երևանի մարզական պատիվը բարձր պահելու համար մրցույթին մասնակցած բոլոր ընտանիքները պարգևատրվեցին Երևանի քաղաքապետի շնորհակալագրերով եւ հուշանվերներով։ Թիմի մասնակցությունը լավագույնս ապահովելու համար Երևանի քաղաքապետի շնորհակալագրի արժանացան նաեւ մարզիչները, ինչպես նաեւ Երևանի մարզական պատվիրակության ներկայացուցիչը։ Արդեն 12-րդ տարի
Ալինանն մեջ մրցույթին մասնակցող Սանտրոսյանների ընտանիքը, որն այդ բոլոր տարիներին եղել է Երևանի թիմի ավակն ու այսուհետ էլ չի մասնակցելու մրցույթին, հանդիսավոր արարողության շրջանակում թիմի ավակի խորհրդանշական թևկապը փոխանցեց Մարկարյանների ընտանիքին, ովքեր խոստացան շարունակել ձևավորված ավանդույթն ու միշտ բարձր պահել Երևանի պատիվը։ Շարունակել է հրաշալի ավանդույթը, հաղթանակները միշտ պետք է լինի մեզ հետ։ Մարզական ընտանիքն ու առողջ ապրելակերպը դա հրաշալի տրամադրություն է ստեղծում, որը ցանկացած գործի մեջ իմ կարծիքով ամենակարևորն է։ Ցանկանում եմ հետագա տարիների եւս որ բարձր պահենք Երևանի պատիվը։ Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակ գավաթը հերթական անգամ ի պատրվեց Երևանի քաղաքապետարանին, որն իր տեղը գտավ քաղաքապետարանի հուշանվերների ցուցասրահում, համալրելով հաղթական մյուս գավաթների շարքը։